շատ ցավալի է, որ ներկած վիճակում գտնվող, այսպես ասած, ոչ իշխանական կուսակցությունները նույնիսկ հեռանկար չունեն ապագայում լինելու լուրջ քաղաքական այսպես որոշումներ կամ արմատական փոփոխությունների ղեկնակ։ Ռեալ հնարավորությունը, որ կա, շատ ուրախալի է, որ կապված է ինքնաբուխ ծագող քաղաքական պայքարի նոր ձևից, ինչպիսին է դեմե շարժումը, և դեմե շարժումը շատ հավանական է, որ կարճ ժամանակ հետո կձևավորվի որպես լուրջ քաղաքական ուժ, և այսպես ասած բոլոր մնացած այսօրվա այդ այսպես յոլա գյալդի կներեք բառի համար բանը անդիմադիրներին կամ լուսանցքային բանը ոնց է կոչում այլընտրանքային անդիմադիրներին կամ մղեն դեպի լուսանցք, իրանք կդառնան քաղաքական ուժ։ Ապագան կարծում եմ Հայաստանում մոտ ապագայում նոր ձևավորվող քաղաքական ուժերինն է, և դրա մեջ մեծ դերակատարում կունենա դեմ շարժում։ Ինչ վերաբերում է նրանց կողմից առաջարկված խնդիրներին կուտակայինի հետ կապված, ես միարժեքորեն կողմ եմ, որ անթույլատրելի է Հայաստանում այսպես կոչված հարկերի ավելացում իբրև թե 40 տարի հետո վերադարձնելու պայմանով, և տվյալ դեպքում բացարձակ կարծում եմ, եթե դեմ եմ շարժումը իսկապես շարունակի իր լուրջ պայքարը, իսկ նրանք ոնց որ հակված են դրան, ապա ուզեն թե չուզեն իշխանությունները կզիջեն, ինչպես թե ինչպես եղավ, որ ուզեն թե չուզեն հարույցուն դրամից հրաժարվեցի մնացալ դրա։ Այս մեխանիզմները պետք չտան, պետք ինչ-որ բան անեն։ Եվ այս ռեալ հնարավորությունը կա, և կարծում եմ ապագան պատկանում է դեմ շարժման տիպի նոր ձևավորվող քաղաքական ուժերին, և կարծում եմ քաղաքացիական հասարակություն ձևավորելու խնդիրներ հենց ուղղակիորեն կապված են նման մոտեցման, այսպես կենսագործման հետ։